188-ի հարգելի հետևողներ, այս պահին կզրուցենք Էդուարդ Շարմազանովի հետ։ Պարոն Շարմազանով, ամիսներ առաջ ադրբեջանամետ մի գործիչ Մեթյու Բրայզան նշել էր, որ այսպես կոչված խաղաղության օրակարգերին հնարավոր կլինի հասնել, եթե Հայաստանի իշխանությունները ջլատեն ընդդիմությանը եւ Սփյուռքը։ Սրանից հետո մենք տեսանք կոնկրետ գործողություններ եւ Սփյուռքի ականավոր գործիչների նկատմամբ Հայաստանի մուտքի արգել, գիտեպ այդ գործով այսօր դատականի Մուրադ Փափազյանի, եւ տեսանք արդեն կոնկրետ հետապնդումներ արմատական ընդդիմության ուղղությամբ, թեև սա իշխանությունները որակում են բացառապես իրավական գործընթացներ, ինչ սպասել հետագայում։ Դե բնական է, որ Փաշինյանի հակապետական խմբակը քաղաքական, պետական ու ազգային գործիչների նկատմամբ բռնաճնշումներն ու կալանավորումները պետք է ներկայացնի որպես այսպես կոչված ընդհանրեն իրավական գործընթաց։ Սա զարմանալի չէ, որովհետև օրինակ 37 թվականին էլ Եժովի, Յագոդայի, Բերիայի ժամանակաշրջանում նրանք էլ քաղաքական այլախոհներին բռնում, ձերբակալում, կալանավորում եւ մահվան էին դատապարտում մահապատժի էլի զուտ իրավական գործիքակազմի պահով։ Ակնհայտ է, որ Հայաստանում ծեղի ունենում 3-րդ հանրապետության հիմքերի ողջական քայքայով, այն որ 3-րդ հանրապետությունը գոյություն չունի, սա փաստ է, եւ Նիկոլ Փաշինյանը 18 թվականին գալով իշխանության իր ուսուցիչների կամ դասատուների ոչ հայկական են էլ, իսկ ավելի շատ թուրքնատուական հորդորով այդ բրայզաների հետևողական գնում է մեր ազգային պետականության եւ ազգային ինստիտուտների քանդմանը, դա միաժամանակյա պրոցես է եւ բազմաթիվ սցենարներ ունի եւ սերիաներ, ու աշխության Արմենի եւ քաղաքական այլ բանտարկյալների խցերում պահել է, նաեւ սրանից է գալիս։ Մի հիշեք էլի այդ բանի պատվիրատուն Բոլտոնն ինչ էր ասում, ասում էր պետք է հրաժարվել ազգային կաղապարներից, վերջ, իրանք մեզ ուզում են սարքեն, կարող ոչ պոպուլյար օրինակ են բերում, բայց ինչ են ուզում սակեն Հայաստան։ Հայաստան է ուզում են սակեն, որ մենք գործուն չլինենք։ Տեսեք, 45 թվականին Միացյալ Նահանգները ռմբակոծեցին Հիրոշիման եւ Նագասակին, ճիշտ է, ճապոնական երկու քաղաքները, առաջինը ատոմային ռմբակոծություններ տեղի ունեցան։ Դե այս դու Ճապոնիան որպես պետություն, միլիտարիստական ազգային ինքնություն, որպես այդ տարածաշրջանի Հարավարևելյան Ասիայի առաջամարտիկ պետություն գոյություն դասկես դաթայից ունենալու, բայց ընդհանրապես ինչ դարձա, Ճապոնիան դարձավ Միացյալ Նահանգների դաշնակից։ Այսօր Ճապոնիան առանց Միացյալ Նահանգների ոչ մի բան չկարողանել, մեզ էլ ուզում են սալքեն, մեր գործունը վերացնեն, Հայաստանը դնեն թուրքական ազդեցության տակ։ Ինձ համար այն ինչ որ Նիկոլն անում է, որ զարմանալի է, ոչ ես այդ գիրքը կարդացել եմ, հազար անգամ ասել եմ, Նիկոլի գիրքը կարդացված գիրքա, ինքը 3-րդ հանրապետության արժեքների թշնամին է, եւ ինքը գնում է այդ ուղությամբ։ Ինձ համար անհասկանալի են այն գործիչները, որոնք եւ պատերազմից առաջ, եւ պատերազմից հետո քննադատում էին Նիկոլին, այսօր երկու նոր թիրախ են գտել, մեկը ռուսները, մեկը ընդդիմությունը, այնց ազնիվ չի։ Այդ գործիչներից մեկը ընդամենը մի տարի առաջ ծաղիս համոզում էր, որ հայ-ռուսական հարաբերությունները այլընտրանք չունեն, որովհետև այլընտրանքը Թուրքիան է։ Հիմա կանգնում ասում է հայ-ռուսական հարաբերությունները, եթե մնացին դաշտակցային, Հայաստանի պետականությունը կարող է կործանվել, ասենք ինչ Թուրքիայի մեջ մտնելը կործանում, չի՞։ Հասկանում եք, Հայաստանում արժեքների ճգնաժամը, բարոյականության ճգնաժամը, ոնց ասեմ, սառը դատողության ճգնաժամը, ռազմավարության ճգնաժամը, այն ինչ որ էլ տեղի ունենում, սա հետևանք է, սա հետևանք է, ու շատ բարդ է իրավիճակը, որովհետև մեր դեմ աշխատում է այնպեսի գեբելսյան պրոպագանդա, իսկ այդ պրոպագանդան թուր նատոական դուրս փողերով աշխատում է, ու նպատակը մեկն է, մեծ ծրագրի հայկական ոգին, հայկական կամքը, հայկական իրական ինքնիշխանությունը եւ հայկական գործունեությունը վերացնել։ Իսկ ովքեր են դրան խանգարում, Արմեն Աշոտյանի նման գործիչները, որոնք ամերիկյան ռեժիմով ուղերները լվացած
հասարակության մի հատվածին դա հետ էր վերում դեպի ազգային արժանապատվության դաշտ։ Ճանաչած մերի